Բարի օր իմ շատ սիրելի հետևորդներ, վլոգը սկսում եմ Վոլգոգրադ քաղաքից, ես ու ամուսինս եկել ենք Վոլգոգրադ քաղաք, մի քանի օր գործեր ունենք այստեղ վերջացնելու ենք, չնայած համայրը արդեն վերջացրել ենք, վաղը պետքա հետ գնանք, այս անգամ ես ու ամուսինս ենք եկել, երեխեքը մնացել են Մոսկվա տանն են, ու հիմա եկել ենք այստեղ պոլիկլինիկա Ստյոպը գործեր ունի, պետքա վերջացնի այստեղ եւ տեսնենք ինչ ենք անելու, ճիշտ այդպես չեմ նկարում, երբ որ Վոլգոգրադ քաղաքում ենք լինում, քանի որ ովքեր շվաղուց են ինձ հետևում, այստեղ իմ ամենամոտիկ հարազատներն են բնակվում, մայրս, եղբայրս, քեռիներս, տատիկս, մի խոսքով, երբ որ գալիս ենք Վոլգոգրադ, բնականաբար ուզում եմ, որ բարեկամներիս հետ այդ ամբողջ ժամանակ անցկացնեմ, դրա համար այստեղ ոչ մի բան չեմ նկարում, չնայած որ այս անգամ այսպես կարճ ժամանակով ենք եկել, մենակ այսպես գործերն ենք կարգավորում եւ հետ գնանք։ Դրա համար այսպես այստեղ նկարելու ոչ մի բան չունեմ։ Ուզում էի նախքան մեր գալը պատվերներ էի արել Վայլբերիսից հագուստ հիմնական իմ համար, ուզում էի նկարել, այդպես չհաջողվեց, քանի որ միշտ իմ մոտ, երբ որ ես ինչ-որ միտեղ պատրաստվում եմ գնալ, այդ քանի օրը այսպես հաճախորդներս հավաքվում են, որպեսզի իրանց եղունգները սարքեմ, իրանք չմնան առանց եղունգ, ու այդ քանի օրը շատ ծանրաբեռնված աշխատեցի, չկարողացա նկարեմ։ Այս վերնաշապիկ ռուբաշկա, չգիտեմ, երևի վերնաշապիկ ավելի ճիշտ կլինի, պատվիրել եմ Վայլբերիսից, ինքը շատ թեթև, այնքան հավես մատերիալ է, տարբեր գույներ կա, այսպիսի վարդագույն գույն ընտրեցի, բայց նաև ուզում եմ դեղին գույն ընտրեմ, գցել եմ կարզինկա, որպեսզի դեղինը պատվիրեմ, եթե ինչ-որ մեկիդ հետաքրքիր է, կարող եմ արտիկուլը թողնել, ինքը շատ թեթև, այսպես ամառային, մի փոքր ցուրտ եղանակի կարելի է հագնել տոպերի, ֆուտբոլկաների վրա, այսպես, եւ դուրս գալ առանց որևիցե կուրտկայի, ինչը մեր մոտ շատ պետք է, քանի որ Մոսկվայում այդպես էլ եղանակը շատ չի տաք լինում, որ կարողանաս կարճաթև ման գալ, հատկապես երեկոյան պետք է լինում։ Բայց դե հիմա Վոլգոգրադում էլ այդպես անձրևային ցուրտ եղանակ է։ Ճիշտ է, հույս ունեինք պետք է գայինք տաք եղանակ լիներ, այսպես մի փոքր տաքանայինք Մոսկվայից հետո, բայց դե այստեղ էլ համարյա նույն եղանակն է, ինչ որ Մոսկվայում էր։ Ու այդպես երևի Վոլգոգրադում էլ ոչ մի բան չնկարեմ եւ այս վլոգը շարունակենք արդեն Մոսկվայում հենց հասնելուն պես էլի ծանրաբեռնված աշխատելու եմ։ Մի խոսքով տեսնենք ինչ ենք նկարում, ինչ ենք անում այս վլոգում, ընթացքը արդեն ցույց կտա։ Հա մեկ էլ ամուսնուս նոր նվերը ցույց տա։ Այսպիսի գեղեցիկ ցեպ եւ այսպես շատ գեղեցիկ նուրբ կուլոնչիկ, այստեղ երեխա է փոքրիկ եւ կնոջ կերպարը, շատ գեղեցիկ է, շատ հավանեցի, երբ որ գալիս ենք Վոլգոգրադ քաղաք, հիմնականում այստեղ ունենք ոսկու խանութ, հիմնականում մի ոսկիներն այդտեղից են գնում, քանի որ շատ փորձված, այսպես որակով ոսկի է, հենց ինքը, դրա համար հենց որ գալիս ենք Վոլգոգրադ ունենում ենք այդ հնարավորությունը, այդ խանութը անպայման այցելում ենք եւ այս անգամ ամուսինս այսպիսի կոմպլեկտ նվիրեց, շատ հավանեց, շատ գեղեցիկ է ինքը։ Այս ականջող մատանինս էլ այդ խանութից, հիմնականում իմ բոլոր զարդերը, ոսկիները հիմնականում այդ խանութից են գնել, քանի որ փորձված խանութ է եւ հաստատ որակի վրա վստահ եմ, իսկ սովորական ոսկու խանութներից, հատկապես Sunlight նմանատիպ խանութներից իրենց ոսկին այդքան էլ որակով չի, մեկ-երկու անգամ գնել եմ եւ իրենց ոսկին այսպես ժամանակի ընթացքում խամրում, գույնը գցում, ու այդքան էլ հաճելի չի լինում, դրա համար հիմնականում այստեղ Վոլգոգրադից եմ գնում խանութից, նույնիսկ Հայաստանից չեմ գնում, քանի որ ասում են հայկական ոսկին
նույնպես շատ խարդուրդներ է պարունակում, չգիտեմ դա ինչքանով է ճիշտ, ինչքանով չէ, բայց ամենայն դեպս հայկական հիմիկվա, հայկական ոսկին որ կա, առաջ միգուցե այդպես չէր, բայց հիմա հիմնականում, այսպես որ տեսնում եմ խանութներում, նաև այդպես on-line Instagram-ում հետևում եմ ովքեր որ ոսկու խանութ ունեն, այդպես գույնից դուր չի գալիս այդ տեսակ խամրած, ոչ դեղինա, ոչ կարմիրա մի խոսքով։ Դրա համար Հայաստանից նույնպես ոսկի չեմ գնում։ Գրեք տեսնեմ ոսկիներ սիրում եք դուք, գնում եք, որտեղից եք գնում, շատ հետաքրքիր է։ Նույնպես տեսնենք ինչ ենք անելու, ինչպես ենք շարունակելու վլոգը, հուսով եմ երկար չեմ սպասացնի, ինչպես միշտ ինձ իմանալով, բայց դե սպասենք։ Համեկ էլ խոսք եմ տվել, որ պետքա մազերիս հարդարելը այն փափուկ բիգուդիներով ցույց տամ ու անդադ երբ որ անում եմ ժամանակ չեմ ունենում նկարեմ, բայց հիշում եմ որ պետքա անպայման նկարեմ այդ բիգուդիների, սա արդեն երրորդ օրն է այդ բիգուդիների սանրվածքը արած, երեկոյան ուղղակի փաթաթում եմ, երեկոյան կարած օրվա ընթացքում նույնպես լվանալ, չորացնել մազերը ամբողջովին, փաթաթել մի 2 ժամ այդպես մնա, հետո բացում եք եւ ամբողջովին ձեր սանրվածքը պատրաստ է։ Ինքը արդեն երրորդ օրն է, ճիշտ է արդեն մի փոքր քանդվել է ինքը, էլ տեսքը չի պահում, բայց այդքան էլ վատ չի թվում է։ Ով ու մազերը որ կասկադա, այդ բիգուդիներն իրանց համար է, ուղիղ մազերին ինձ թվում է իմաստ չկա, քանի որ իր ծանրությունից ինքը այդ փաթաթված լոկոները մեկը քանդվելու է։ Հույս ունենամ այս երկորը անպայման գնանք տուն, Մոսկվա հասնենք, կնկարեմ, դուք էլ կտեսնեք։ Դե ինչ գեղեցիկ սանրվածք է ստացվում, երբ որ քանդում ես։ Կարելի է ուղղակի լակ ցանել մազերի եւ թողնել, բայց չեմ սիրում այդ լաքի ծանրությունը, ինձ թվում է ավելի ճիշտ կլինի առաջ կար Taft ֆիրմայի ոսկ։ Հիմա չգիտեմ, այստեղ ման եմ գալիս, չեմ կարում գտնեմ այդ այն այսպես հայել երևի ոսկ էին ասում, ինչքան հիշում եմ։ Այդպիսի մի բան եմ ուզում, բայց այստեղ որտեղ որ նայում եմ, 2 հատ գնել եմ, մեկը գելի նման է, այն որ գել կար մազերի, այդ ձևի է, ինձ մյուսը սպիտակ գույնի գել է, որը ընդհանրապես չի համապատասխանում առաջ որ կար այդ Taft-ի ոսկերը։ Ինձ թվում է Հայաստան կլինի մենակ դրանից։ Այստեղ չեմ կարողանում գտնել, ոչ միտեղ չկա, նույնիսկ այդ Viber-ից Ozon ոչ միտեղ չկա, որտեղ որ նայել եմ խանութներում նույնպես։ Ինձ թվում է նաև այդ ոսկով կարելի է ավելի գեղեցիկ այդպես էֆեկտ տալ, որպեսզի այդ լաքի ծանրությունը չլինի։ Արդեն ճանապարհին ենք, այստեղ մեր ճանապարհին այսպիսի տեղ կա, արձանիկներ են պատրաստում դրսի համար, ասա, հիմնականում պարտեզների համար, այգիների համար։ Եվ հիմա մի բան ենք ընտրում, այսպիսի գեղեցիկ տարբերակ, որպեսզի սալոնի դռան առջևը դնենք։ Հիմա կընտրենք միասին, եւ ցույց կտամ ինչ ընտրեցինք։ Ну да, нам надо, чтобы возле салона так детского. Ну, детская парикмахерская, да, там что-то. Сейчас посмотрим. Да, разбегаются. Այսպիսի գեղեցիկ վայր ենք իջել, այստեղից անդադ ենք առևտուր անում, հիմա սալոնի դեմն ենք ուզում այսպիսի։ Сейчас посмотрю. Ինքան գեղեցիկ են աչքները սողակի, չգիտես որ մեկին նայես, շումիկները, Ո այստեղ սագերը։ Тут у меня
Այս գայլից ընտրեցինք առանց շորտիկի տարբերակը, հենց որ հասնենք տեղ տնենք դրան առջև ցույց կտամ ինչպիսի տեսք ունի։ Դե ինչ մենք ճանապարհը շարունակենք, արդեն քիչ է մնացել հասնելուն։ Կհանդիպենք արդեն Մոսկվայում։ Էսի ալ շատ հետաքրքիր։ Էշուն հացին այդ էշը չէ։ Էսի էշուն։ Էշո բաբուշկի։ Ձիով։ Ահա։ Այսօր մեր գայլը չեք պատկերացնի առավոտից ինչքան մարդիկ են մեկարվել հետը։ Բարի օր սիրելի բաժանորդներ։ Արդեն տանն ենք, հետ ենք եկել Բելգոգրադից, արդեն ես այսօր երկրորդ օրն է, աշխատում եմ, երեկել եմ աշխատել, չնայած որ ուրբաթ-օր, երեք ուրբաթ-օր էր պետք է հանգստանայի, բայց այնպես ստացվեց, որ 3 հաճախորդներ միանգամից գրեցին ու այդպես որոշեցի երեկոյան աշխատել։ Երեկոյան եմ աշխատել 3 հաճախորդ ունեի, այսօր ամբողջ օրն եմ աշխատելու առավոտից մինչև ժամի 9-ը, հիմա ժամը 10:20 է, 10:30 առաջին հաճախորդս է գալու, արդեն շուտ եմ, մի փոքր շուտ եմ իջնում, գործիքներս եմ դնում սուխաժար, մաքրում եմ ստուդիան ու այդպես։ Հիմա նստած սպասում եմ ու այդ ընթացքում բնականաբար բաներ ունեմ, որ վերջացել է, պիլկաներ դեռ չի վերջացել, բայց ճանապարհին եմ Վայլբիրիսով հիմա ինչը որ պատվիրելու եմ, պատվիրեմ, կրեմն է վերջացել պիդիկյուրի, յուղն է վերջացել մանիկյուրի, մի խոսքով ահագին բան ունեմ պատվիրելու, դա պատվիրեմ ինչև որ հաճախորդս կամ առավոտյան առաջին հաճախորդս մենակ հանում ենք եղունգները, պակրիցիան և մանիկյուր ենք անում, ինքը շատ հազվադեպ է անում, երբ որ գնում է հանգստանալու այդ ժամանակը մենակ պակրիցիա է անում, իսկ մնացած ժամանակները մենակ մանիկյուր անում, ու հիմա հետ է եկել հանգստից և անելու ենք պակրիցիան և անելու ենք մանիկյուր, իսկ նրանից հետո արդեն մանիկյուր, պիդիկյուր, մանիկյուր, էլի մանիկյուր, պիդիկյուր, մի խոսքով այսօր այսպես կոմպլեքսներ են ամբողջ օրը։ Տեսնեմ, եթե հետաքրքիր բան էլ լինի, անպայման կնկարեմ։ Քանի որ մի փոքր ժամանակ ունեմ հիմա հաճախորդների արանքում, ցույց տամ Վայլբիրիսից պատվերները, այսպիսի կրեմ ոսկ առաջին ուպակովկան վերջացրել եմ, երկրորդն եմ պատվիրել, երկրորդը պատվիրել եմ նաբորը 3 հատեր, մեկն էլ արդեն դրել եմ այնտեղ պիդիկյուրի ստիլաժում, մեկը հիմա կտանեմ տուն, ինքը շատ լավն է, չոր մաշկի համար, կրունկների համար հիմնականում, մեկն է կթողնեմ զապաս, ֆրեզա եմ պատվիրել, այսպիսի փոքր կուկուրուզ, երբ որ նարաշվից ես անում, տակի բնական եղունգը խարտելու համար, հեռացնելու համար, այսպիսի փոքրիկ դեղին ասեճկա, այսպիսի աղ, մինտոլ, շատ անուշ հոտ ունի պիդիկյուրների համար, ճիշտ է մանիկյուրի համար էլ կարելի է, բայց ես մանիկյուր չեմ անում, թաց հիմնականում պիդիկյուրի համար ասա։ Հետո հենց այս դոմիքսի յուղը, այս դոմիքս ֆիրման հիմնականում այսպես մանիկյուր պիդիկյուրի նյութերի հենց պրոֆեսիոնալ ֆիրմա է։ Քանի որ պատվիրում եմ միանգամից յուղը նույնպես պատվիրեցի, ինքը ձմերուկի հոտով է, ինքան անուշ թարմ հոտ ունի։ Իմ յուղը արդեն վերջանում է, ելակ երիմը, հիմա ձմերուկի եմ պատվիրել։ Այսպիսի նաբոր պիդիկյուրի համար իր ֆրեզան Smart, ինքը դե Smart չի, Smart-ը ինքը ֆիրման է, այս նասատկանը վրան կպցնում ես այս աբրազիվներով խարտոցները և պիդիկյուր ես անում, սա նվեր էր տուփի մեջ և մի ուպակովկա 100 հատ խարտոցներ, սա այսքան պատվերներ ունեի, հիմա
Բարի օր իմ շատ սիրելի հետևորդներ, այստեղից սկսում եմ վլոգի շարունակությունը, ինչպես միշտ իմ վլոգներն այսպես տարբեր օրերից են, հիմա սուրճ եմ դնում, առավոտ շուտ է, բոլորով դեռ քնած են, ես ու Մալինկան ենք արթնացել։ Իջախանութ համ Մալինկան գուլյա ճարեց, համ մենք առևտուր արեցի եկա։ Այս եզակի օրերից մեկն է, որ ես առավոտյան տունն եմ, այսօր կեսօրից եմ աշխատելու ու այսպես արագ-արագ պետք չի ինչ-որ մի բան անել, ժամանակ ունեմ, իջախանութ բերեմ, որ ուտելու բան պատրաստեմ։ Որոշել եմ տոլմա պատրաստեմ կաղամբով ու պղպեղով։ Պղպեղ դեռ ունեմ սառցարանում անցած տարվանից, նոր կաղամբ վերցրեցի, հետո կատնաշոր, Մարինան շատ է սիրում, տվարոժնի պանիրներ, ոնց կլինի հայերեն, կատնաշորի պանիր, մի խոսքով չգիտեմ ոնց, տվարոժնի սիր, երկու հատ, մեկը կանաչիով, մեկը սովորական սլիվիչնի, պատրաստելու եմ դդմիկով ռուլետ, կկիսվեմ ես վլոգում բաղադրատոմսով, շատ արագ է պատրաստվում, բայց շատ համեղ, սա դդմիկները, հետո կասայի մոտ ակցիա էր, ինչ-որ մի ապրանք, երբ կասայի դրածներից վերցնում էիր, սկիդկա է լինում, ամենահարմար տարբերակը բուսայողներ, երբեք այնպես չի ավելա լինում։ Այսպիսի իմ պելիք, կիֆիրնայա հատապտուղներով, շատ քանակությամբ սպիտակուսներ է պարունակում, ձու, ճիշտ առևտուրս շատ էր, դրա համար փոքր վերցրեցի, մեծն եմ վերցնում, որպեսզի ամեն օր չառնեմ։ Հետո, այստեղ այս հարյունոցները ամուսինս հավաքում է, այս տեսնում եմ, բերում է, արդեն ահագին հավաքել է, հիմա դա այլ կդնեմ։ Տյոմա Մալինկայի համար, ակտիմունը, նույնպես երեխաները սիրում են, մի ուպակովկա, վիչինա, բալգարսկի պղպեղ, սա դդմիկով ռուլետի համար է, երկու հատ կրուասան, հիմա երեխաները կարթանան նախաճաշ կանեն, միախկի տվորակ, փափուկ կատնաշոր, որոշել եմ պատրաստեմ այդպես ավելի առողջ միջանկյալ սնունդ, չիայի սերմերով, հիմա եթե պատրաստեմ կկիսվեմ, այստեղ պրոտեինի թխվածքաբլիթներ սուրճի համար, մեջը երկու հատ է, մի հատ է հիմա, մի հատ է հետո, սա իմ երկրորդ հեռախոսը, կոպեկներ, հիմնականում առևտուրը բանկային քարտերով եմ անում, շատ հազվադեպ է լինում, որ որոշում եմ մեկ էլ վարունգ։ Սուրճս եղավ, հիմնականում ինչ էի ասում, որ առևտուրը բանկային քարտերով եմ անում և նալիչկա փորձում եմ չծախսել։ Նալիչկան փորձում եմ ձեռք չտալ, բայց այս անգամ այդ բանկային քարտով աշխատող ինքնասպասարկման կասան չէր աշխատում, դրա համար սովորական կասայով գնացի և մուծեցի նալիչի և կոպեկներ հիմա պետք է տամ Մարինային, դրա համար էի ասում, որ կոպեկներ ընդհանրապես չեմ ունենում և հիմա դնեմ, որ Մարինան վերցնի, Մարինան սիրում է կոպեկներ, այստեղ այսպես շունիկ ունենք, կոպեկները լցնում եմ մեջը, եթե լինում է, ում պետք է լինում վերցնում է, դա այդպես, հիմա սուրճս վայել եմ և անցնեմ գործի, միս հանեմ, քանի չեմ մոռացել,
Միս անեմ, որպեսզի հետ գա եւ պատրաստենք տոլմա, այս խոհանոցն էլ հետևի մասը բնականաբար սկսեմ հավաքել։ Ովքեր ինձ հետ սուրճ են խմում, բարի ախորժակ։ Դե ինչ, կսկսեմ նկարել երևի, երբ որ սկսեմ պատրաստել դդմիկով ռուլետը, այնպես որ մնացեք ալիքում, որպեսզի տեսնեք, հիմա սեզոնն է, շատ օգտակար է, ինձ թվում է պատրաստեք, հաստատ կհավանեք։ Եվ այսպես, սկսում եմ պատրաստել ռուլետները դդմիկով, արդեն ջեռոցը միացրել եմ տաքանում է, քանի որ շատ արագ է պատրաստվում, նախորդ քերիչով անցկացրել եմ եւ թողել եմ, որպեսզի այս ավելորդ հյութը դուրս տա։ Սա դնում ենք մի կողմ։ Ավելացնում եմ, այստեղ երևի 1 կիլոգրամ մոտավորապես կլիներ դդմիկը, ավելացնում եմ 4 հատ ձու, չնայած որ կարող եք աչքաչափով ավելացնել, այսպես կոնկրետ բաղադրատոմս չկա։ Եվ այսպես չորրորդը։ Հետո կարող եք ավելացնել թթվասեր, կարող եք ավելացնել մягкий творог, կարող եք ավելացնել գրեչսկի յոգուրտ, ինչ որ ունեք ձեռքի տակ, դա էլ կլինի։ Հիմա ես կավելացնեմ մягкий творог, քանի որ ունեմ, մոռացա խանութից գնեմ գրեչսկի յոգուրտ, բայց դա սա էլ կլինի։ Այսպես։ Ավելացնում եմ մի փոքր սոդա։ Աղ եմ ավելացնում եւ ավելացնելու եմ ալյուր, իմ մոտ բրինձի ալյուր է, կարող եք սովորական ալյուր ավելացնել, կարող եք ավելացնել ցելնազեռնավոյ ալյուր, ոնց կլինի հայերեն, ամբողջահատիկի ալյուր երևի, ավելի ճիշտ տարբերակը։ Մի խոսքով ինչ որ ցանկանում եք, դա էլ կարող եք ավելացնել։ Վարսակի ալյուր նույնպես շատ լավ է ստացվում, երբ որ միանգամից մանրացնում ես եւ լցնում ես, նույնպես այդպես ավելի համեղ է ստացվում, բայց հիմա չեմ ուզում ժամանակ կորցնել եւ արագ պատրաստեմ, քանի որ այսօր ժամի 2:30-ից պետք է աշխատեի, 4 հաճախորդ ունեի, հետո մի հոգի գրեց եւ 4-ի տեղը եղավ 5 հաճախորդ, պետք է իջնեմ արդեն ժամը 1-ից աշխատելու։ Դրա համար հիմա շատ արագ երկու ձեռքը անում եմ 4, պատրաստում եմ ինչ որ պետք է պատրաստեի եւ որպեսզի հասնեմ գնամ։ Այնտեղ արդեն կաղամբը նույնպես խաշել եմ տոլմայի համար։ Մնում է միսը մի փոքր հետ գա եւ փաթաթեմ։ Այսքան քիչ բաղադրիչներ է պետք մեր ռուլետի համար, որը հավատացնում եմ շատ համեղ է ստացվում։ Այսպիսի զանգված եմ ստանում։ Հիմա կհավասարացնեմ, արդեն ջեռոցս էլ լավ տաքացավ, կհավասարացնեմ շերտի պես և կուղարկեմ և վելո։ Նույնիսկ կարելի է մի փոքր էլ ավելի ջրիկ թողնել։
Ոչ շատ բարակ եմ անում, ոչ շատ հաստ, քանի որ եփելու ընթացքում դեռ դդմիկը իր հյութը կտա եւ կգոլորշանա, եթե շատ բարակ անենք, ինքը շերտը բարակ կլինի եւ միգուցե չկարողանանք փաթաթել։ Դրա համար մոտավորապես երևի կես սանտիմետր հաստություն եմ անում, միգուցե մի փոքր ավել, շատ հաստ չեմ թողնում, որպեսզի գեղեցիկ ռուլետ ստացվի։ Եվ հիմա կհավասարացնեմ, կուղարկեմ ջեռոց, մոտավորապես եփվում է 15-ից 20 րոպեում, 230 աստիճանի տակ եմ եփում, արագ եփվում է։ Ես արդեն եփվել է, տեսեք, սա երեսի մասն է, թողնում եմ, որպեսզի երեսի կողմը լինի ռուլետի, ներսի հատվածից հիմա պատրաստել եմ միջուկ, կարմիր բալգարսկի բուլղարական բիբար, կտրտած եւ լոլիկ։ Միջուկը ինչ որ ցանկանաք, այն էլ կարող եք ավելացնել։ Կարող եք եփած հավի կրծքամիս ավելացնել, կարող եք ձուկ ավելացնել։ Ինչ որ սիրում եք։ Հիմա ինձ մնում է քսել տվարոժնի սիրը եւ փաթաթել միջուկով։ Տվարոժնի սիրի փոխարեն կարող եք միախկի տվորը քսել։ Այնպես որ ձեր ֆանտազիայից է կախված, թե ինչպես կպատրաստեք։ Երկրորդ շերտն էլ արդեն եփվում, հիմա պատրաստ կլինի, ուղղակի առաջ շերտը որոշեցի քսեմ, քանի որ արդեն պետք է գնամ աշխատանքի, որպեսզի կարողանամ ցույց տալ, թե չէ հետո հաստատ ցույց չի տա։ Մի բան հիշեցի, մի հատ կոմենտարիա, չգիտեմ ով, վերջում չեմ հիշում ինչ խմորեղեն էի պատրաստել, մի խոսքով կրեմը քսել էի գթալի օգնությամբ, նոր դանակով քսում էի, հիշեցի մեկնաբանությունը, ինչ որ մեկը գրել էր, ներվայնացա, որ կրեմը գթալով եք քսում։ Հարգելիս, եթե նայում ես այս վլոգը, չգիտեմ, դուք ինչով եք քսում կրեմը։ Սա իմ խոհանոցն է, կուզեմ գթալով կքսեմ, կուզեմ դանակով կքսեմ, մի փոքր կարելի է ուղղակի այսպես շնորհք ունենալ, եթե ինչ-որ մի բանը, օրինակ իմ մոտ այդպես է, եթե ինչ-որ մի բանը ինձ դուրս չի գալիս, ես թերթում հասնում եմ, չեմ նայում, վատ մեկնաբանություն չեմ գրում, ինձ ընդհանրապես այդ մեկնաբանությունը ոչ վատություն է անում, ոչ լավություն է անում, այսպես ասած, լավ մեկնաբանությունն էլ, վատ մեկնաբանությունն էլ YouTube-ի ալգորիթմները ընդունում են նույն ձևի, այսինքն կապ չունի, որ վատ մեկնաբանություն եք գրել, դրանից բլոգերին վատ բան է լինում։ Ինձ ես ընդհանրապես հաշվի չեմ առնում նմանատիպ մեկնաբանություններում, առաջ կարող էի բլոկել, հիմա ընդհանրապես չեմ էլ բլոկում, այդպես էլ թողնում եմ, չեմ էլ պատասխանում, չեմ էլ իմ ներվերը քայքայում, բայց կարելի է մի փոքր ուղղակի տակտ ունենալ, նմանատիպ ուղղակի բաներ չգրել, օրինակ թույլ չտալ ուրիշի արած գործը, այսպես փնովել։ Ես ամենայն դեպս այս ամբողջը ինչ շնորհություն ներկայացնում եմ, որպեսզի մարդիկ կան, որ տեսնեն, իրենք էլ պատրաստեն, միգուցե սովորեն, ինչու ոչ, քանի որ մենք ինչքան որ ապրում ենք, այդքան սովորելու տեղ ունենք։ Ես չեմ ասում, ես գիտունիկ եմ, ես պրям ամեն ինչ գիտեմ, ամենայն դեպս ինչ էլ որ գիտեմ, փորձում եմ ձեզ ներկայացնել, հա, այդ մեծ աշխատանքը, եթե դուք չեք տեսնում այդ մեծ աշխատանքը, ասեմ ձեզ, այդ մեծ այսպես ժամանակատար աշխատանք է։ Ճիշտ է, բնականաբար ես պատրաստում եմ իմ ընտանիքի համար, իրենք վայելում են, ուտում են, բայց համենայն դեպս սովորական տան համար պատրաստել, թե նկարելու համար պատրաստել բոլորովին տարբեր բաներ են։ Բնականաբար ժամանակ է պետք այս ամբողջը անելու, նկարելու, տեղադրելու, մոնտաժ անելու, մի խոսքով ինչի մասին է խոսքը։ Անկախ այն բանից իմ վիդեոները կլինեն, ուրիշ բլոգերի վիդեոներ կլինեն, եթե
նայում եք մարդկանց վլոգները, բաղադրատոմսերը, կարելի է մի փոքր ուղակի այդ մարդու արած գործը, այսպես ասած, չգցեք ջուրը։ Խոսքը իմ մասին չի, ես ընդհանրապես հաշվի չեմ առնում։ Ոչ մեկնաբանություն, ոչ մի բան։ Խոսքը բոլոր այսպես ընդհանուր, եթե մարդ մի բան է անում, եթե դուք այդ նայում եք, ուրեմն բարի եղեք, ձեր նեգատիվը չթողնեք այդտեղ։ Այդքան բան։ Իսկ հիմա իմ ռուլետը արդեն պատրաստ է, հիմա երկրորդ շերտն էլ կհանեմ, հիմա ուզում եմ արագ կտրեմ, ցույց տամ, թե ինչքան գեղեցիկ է ստացվում, այսպիսի գեղեցիկ տեսք ունի։ Կարելի է նաև տվարոժնի պանիրով կամ փափուկ տվորոգով շպրիցի այսպես գեղեցիկ ձևավորումներ անել, եթե ինչ-որ մի առիթի, ինչ-որ մի բանի համար եք պատրաստում, բայց հիմա ես չունեմ այդ ժամանակը, դրա համար ուղղակի կկտրեմ և կդնեմ սառնարան։ Եվ նույնիսկ չեմ հասցնում տոլմաս փաթաթեմ, դեռ ֆարշս հետ չի եկել, դրա համար տոլման էլ կմնա երեկոյան կփաթաթեմ։ Սա հիմա կտրեմ դնեմ սառնարանը, երկրորդն էլ փաթաթեմ ու արագ գնամ։